Inisun ini hogdemper 27-ից հետո այսօր իշխանական ճամբարից բանակցային գործընթացի հետ կապված ինչ մտքեր որ արդարադրվել են, դրանց մեջ ոչ մի փոփոխություն չկա, նույնանման են բոլորը։ Ինչու է դուք նշում հատկապես 1999 թվականի հոկտեմբերի 27-ը։ Դա ես հետևելով բանակցային գործընթացին ես այդ շրջադարձային եմ տեսնում 27-ից հետո կատարված բանակցային ընթացքը այդ պատճառով։ Ես կարող եմ մոտավորապես թվական հիշատակել ձեզ 2000 թիվ, 2000 թվի վերջերը ես կարող եմ ասել, երբ Քոչարյանը իր մոտ կանչում է մեր հայտնի մտավորականներից մի քանիսին և նրանց խնդրում, որ շրջանառության մեջ տնել հետևյալ միտքը, որ մենք 88 թվին ինչ էինք ուզում՝ Լեռնային Ղարաբաղի միացումը Հայաստանին, հիշատակելով, որ այսօր մեր կատարածը դա է, լղիմը, նաև ինչ-որ չափով գլուխ գովելով, այսպես ասած, նրանց ասում է, որ գումարած Լաչինը միացնում ենք Հայաստանին, դեռ ինչ եք ուզում։ Սա Քոչարյանը սկսեց այսպես ասած արշավը, հենց որ 27-ից հետո ամիսներ անց, երբ կարողացավ հաստատել իր այսպես ասած աբորինի իշխանությունը, և մինչ օրս նույնը շարունակվում է, այսինքն լղիմ Լաչին միջանցքով, ուրիշ ոչ մի նոր միտք ես չեմ լսել իշխանությունների կողմից, ուստի այստեղ զարմանալու բան չկա։ Իսկ առհասարակ զիջումների մասին խոսելիս, ես համոզված եմ, որ հայկական կողմը, մենք հայերս, բացի զիջողներից ուրիշ զիջման բան չունենք։ Այսինքն տվյալ դեպքում մենք կարող ենք զիջել Սերժ Սարգսյանին։ Ես կարծում եմ, որ արդեն մենք պետք է խոսանք անելիքների մասին, թե ոնց պետք է վերապնակեցնել մեր հայրենի հողը, ինչպես անել, որ օր առաջ Տիգրանագերդ քաղաքը հայտնի դառնա ոչ միայն հայերի համար, այլ ամբողջ աշխարհի համար։ Մենք պետք է աշխատանք տանենք բնության դիրություն անելու իմաստով, մենք գիտենք ինչպիսի վայրակ վերաբերմունք են դրսևորում այսօրվա ռեժիմի ներկայացուցիչները մեր բնության հետ ի մասնավորի ազդակված տարածներում։ Ուզում ասել, որ մենք պետք է ավելի շատ խոսենք այդ բոլորի մասին։ Այսօր Հայաստանում ինչ ուժեր են մնացել, որոնք շարունակում են հավատարիմ մնալ ոչ մի թիզ հող կարգախոսին, ձեր կարծիքով դուք նման ուժերի ես կարծում եմ, որ մեր երկար ժամանակ է մենք ասում ենք, որ Հայաստանում քաղաքական դաշտը խաթարված է, այդ քաղաքական դաշտից ինչ որ դրական լուծում սպասել մեր երկրի համար անիմաստ է, միամտություն է, ինչ դրական բոլոր դրական սպասելիքները լինելու են այդ քաղաքական դաշտից դուրս, և ես վստահ եմ, որ այս իմ խոսքերի գործնական իմաստով գործողությունները եկող ամիսներին, եկող ժամանակա ընթացքին ամեն ինչ այդպես էլ երևալու է։ Ուզում եմ ասել, որ երբեք իրավիճակը պետք չէ գնահատել քաղաքական դաշտի պատկերով, որովհետև քաղաքական դաշտը մեր ժողովրդի հետ ընդհանրապես կապ չունի։ Այստեղ շատ կարևոր է, թե Հայաստանում մեր ժողովրդի որ մասն է պատրաստ դեր կանգնելու իր երկրին բարին բուն իմաստով։ Ես կարծում եմ, որ հազարավոր մարդիկ կան պատրաստ դեր կանգնելու իրենց հայրենի հողին, այսքան բան։ Ղարաբաղի հարցում դուք ինչ զարգացումներ եք կանխատեսում մոտ ապագայում։ Մոտակա ժամանակահատվածում որպես լուծում ոչ մի քայլ չի լինելու, այստեղ հերթական անգամ կայսրությունները օգտագործում են այս խնդիրը իրենց այսպես ասած շահերը սպասարկելու համար ռեգիոնեն ներս, և մենք այս իմ ասածը մենք ականատեսը կլինենք շուտով, երբ Սերժ Սարգսյանը հայտնվի ԱՄՆ-ում, այնտեղ կտեսնենք ինչպես ամերիկացիք փորձելու են օգտագործել այս խնդիրը, այլ ոչ թե լուծելու, այլ օգտագործել, ճնշելու ներկա իշխանություններին ամբողջությամբ իրենցով անելու, այսպես։ Իսկ Արցախի հարցում ես համոզված եմ, որ մենք կարողանալու ենք դեր կանգնել մեր երկրին, և ամենակարևորը, որ մենք եկեղորին պետք է աշխատենք, հնարավորինս մեր երկրին ներս արդար մթնոլորտ, արդար վիճակ, կարգին իշխանություն, մաքուր մարդիկ ազնիվ, այս ուղղությամբ պետք է աշխատենք։